Star News-ը բազմիցս հրապարակումներ է արել սիրված երգիչ Արտաշ Ասատրյանի ընտանիքի վերաբերյալ։ Մենք ներկայացրել ենք այս ընտանիքի ուրախ իրադարձությունները, հանգստից կադրերը եւ ոչ միայն։ Այս ամբրան համացանցի քննարկման թիվ 1 թեման Արտաշ Ասատրյանի դստեր Սյուզիի Հարսանյաց կադրերն էին։ Գեղեցկուհին հասցրեց սիրվել կարճ ժամանակում, իսկ Հարսանյաց կադրերը մինչ օրս ամենադիտվողն են համացանցում։ Այս անգամ Արտաշ Ասատրյանի դուստրը հարց ու պատասխան է կազմակերպել Instagram-յան իր էջում, որտեղ նրան տարբեր հարցեր են տվել։ Հեշտությամբ եք մարդկանց ջնջում ձեր կյանքից, հարցին Սյուզին հետևյալ կերպ է պատասխանել. Բավականին կան սահմաններ, որոնք պետք չէ հատել։ Մեկ այլ հարցի, ինչպիսի մարդկանց հետ եք բացառում շփումը, հետևյալ պատասխանն է հնչել. Անհավատարիմ, սեփական կարծիք չունեցող։ Նշենք, որ վերջերս էլ Սյուզին ներկայացրել էր իր նոր ֆոտոշարքը, որտեղ շքեղ տեսք ուներ, իսկ ձեռքին էլ գարունը խորհրդանշող շքեղ կակաչներ էին։ Նշենք, որ Սյուզին չի դադարում իր հրապարակումներով էլ ավելի հետաքրքրություն ձեռք բերել, նա պարբերաբար աշնան, ձմռան թեմաներով ֆոտոշարքեր է ներկայացնում, թե իսկ վերջերս էլ ամուսնու հետ գարնանային թեմաներ ընտրել։ Հետևելով Սյուզի Instagram-յան հրապարակումներին երևում է, թե ինչպես է հայրիկը մեկնաբանում դստեր յուրաքանչյուր հրապարակում։ Պապայի արևը, ահա այսպես է Արտաշը դիմում դստերը։ Հավելենք նաև, որ դեռ ամիսներ առաջ ևս Սյուզին հարց ու պատասխաններ կազմակերպել իր Instagram-յան էջում։ Նրա հետևորդները փորձել են իմանալ, թե նա եւ իր ամուսինը, Մարտունը, որքան տարիքային տարբերություն ունեն։ Սյուզին պատասխանել է հետևյալ կերպ. Մեր տարբերությունը 7 տարի է։ Սյուզին հետևորդներից մեկը հարցրել էր մասնագիտության ընտրության մասին։ Երկչի դուստրը պատասխանել էր հետևյալ կերպ. «Բժշկականի ուսանող եմ», գրել էր նա։ Ինչպես եւ ենթադրվում էր, հարցերի մեծամասնությունը վերաբերում է Սյուզիի անձնական կյանքին։ Սյուզին նաեւ հարցրել են, թե նա եւ իր ամուսինը Մարտունը որտեղ եւ ինչպես են ծանոթացել։ Նրանք խնդրել են պատմել իրենց սիրո պատմությունը։ Ամենասկզբում Լարան, Մարտունի քույրը, եղել է իմ լավագույն ընկերուհին, այսպես էր պատասխանել Սյուզին հետևորդի հարցին։ Սյուզիից նաև փորձել են ճշտել, թե որքան ժամանակ է ընկերություն արել ամուսնու հետ։ Նա պատասխանել է հետևյալ կերպ. 2021 թվականի մարտի 8-ից, այդ ժամանակ մեր առաջին ժամադրությունն էր։ Արտաշ Ասատրյանի դստերը նաև հարցրել են, արդյոք վիրահատված է նրա քիթը։ Սյուզին պատասխանել է. «Ոչ, շնորհակալ եմ իմ գեներին»։ Ինչպես արդեն հասցրեցինք նշել, երգիչ Արտաշ Ասատրյանը շատ ակտիվ է։ Նա վերջերս էր հարցազրույց տվել Պրեստիժ ամսագրին ու խոսել կնոջ Աննայի, ինչպես նաև դստեր Սյուզիի հարսանեկան արարողության մասին։ Խոսելով դստերս մասին, ասեմ, որ նա շատ ուժեղ մարդ է։ Ամեն ինչ ինքն էր կազմակերպել, թե ինչ եւ ինչպես պետք է լինի։ Անկամ իր հակոստի ազգային յուրօրինակ ոճը մեծ ոգևորություն էր առաջացրել իր հետ աշխատող դիզայներների մոտ։ Նրանք 4 ամիս աշխատել են Սյուզիի զգեստի վրա, բոլոր դետալները եղել են արծաթից, որոնք հանվել են մշո զարդերի պահման արխիվներից, քանի որ նա որպես մշեցու թոր ցանկացել էր ամեն ինչ կրել հենց մշո գավառի պատմական ոճով։ Փարքասո, ամեն ինչ ստացվել էր բարձր ճաշակով եւ իմ դստեր գեղեցիկ մատուցմամբ։ Այս ամենի նպատակը նաև այն էր, որ որպես օրինակ տեսնելով նոր սերնդի աղջիկները հայկականին ևս մեծ ուշադրություն դարձնեն, քանի որ այն իր ճաշակով եւ ոճով ոչնչով չի զիջում Արտասահմանյանին, անկեղծացել էր Արտաշ Ասատրյանը։ Մի բան ասեք։ Հե՞, չէ, ուրիշ բան է ասում, ասեք, որ դուք հավերժ պետք է լինեք իրար հետ միասին այս կյանքում։ Շատ շուտով լավ։ Շատ շուտով։ Դե կտերեկանաք, որ իրանք միանում են իրար աշխարհում։ Բարեկալեմ Ստարամոյին, Աննային, Հետոյին, Գրիշոյին, Մարտունին, Սյուզին, Աննային, Արտաշին, ես ով եմ ինձի մեկը նկարի։ Բարեկալեմ, չէ, չէ։ Արմանին էլ բարի գալուստ, Արմանն էլ Էշմիածինն է մնացել։ Պապի երկերի տակ, երկու օր, երեք օրից նշան Մարամոն Աննա։ Հերու երկնքից իմ յարին գրտի, գնաց։
ասա, է, ասա։ Նա ինչ ասում քո համար։ Մարալես դու, մարալի պես։ Վինից եկել աղբերը տես։ Վինից։ Հայ ջան։ 100%։ Հենց high limit։ High limit։ Ես եկել եմ դա իտալիանոց։ Da da da.